Եվրոպական միությունն առաջացնում է Եվրոպայից տարբերվող ասոցիացումներ։ Իրեն եվրոպացի համարող ամեն ոք չէ, որ անպայմանորեն Եվրոպական միության ջատագով է։ Միացյալ Եվրոպայի մասին առաջարկներն սկսել են առաջ քաշվել 17-րդ դարի վերջից։ 1693 թվականին անգլիացի քվակեր Վիլիամ Պենը գրեց էսսե Եվրոպայում ներկա եւ ապագա խաղաղության մասին եւ առաջարկեց ստեղծել Եվրոպական պարլամենտ, կազմված անդամ պետությունների ներկայացուցիչներից։ Ըստ նրա, պարլամենտի առաջնային գործը պիտի լիներ պետությունների միջև բռնկվող պատերազմները կանխելն ու արդարադատություն հաստատելը։ 1710 թվականին Ջոն Բելերսի ներկայացրած առաջարկն ավելի հեռուն էր գնում։ Նա առաջարկում էր շվեյցարական մոդելի վրա հիմնված համակարգ, ըստ որի Եվրոպան կբաժանվեր 100 կանտոնների, որոնցից յուրաքանչյուրը կմասնակցեր Եվրոպական բանակի ձևավորմանը եւ ներկայացուցիչներ կուղարկեր Եվրոպական սենատ։ Ինքնիշխան կենտրոնական մարմին ունեցող Եվրոպայի մասին առաջին առաջարկն արեց ֆրանսիացի Սեն Սիմոնը 1814 թվականին Եվրոպական հասարակության վերակազմավորման պլան վերնագրով իր պամֆլետում։ Սեն Սիմոնը համարում էր, որ եվրոպական բոլոր պետությունները պետք է կառավարեն ազգային պարլամենտները, սակայն պետք է ստեղծել նաև Եվրոպական պարլամենտ, որը որոշումներ կկայացնի համընդհանուր շահերին վերաբերող հարցերով։ Այս պարլամենտը պիտի կազմված լիներ համայնքների պալատից, որում ներկայացված կլինեն տեղական ընկերակցությունները, եւ լորդերի պալատից, կազմված պերերից, որոնց կնշանակի Եվրոպական միապետը։ Սեն Սիմոնի հայացքները բավական մեծ ուշադրության էին արժանանում 19-րդ դարի առաջին կեսին։ Մազինին, իտալական ազգայնականների գորշ կարդինալը, իրեն հռչակեց Պրուդոնի եւ Վիկտոր Հյուգոյի դաշնակիցը, ջատագովելով Միացյալ Եվրոպա։ Այդուհանդերձ 19-րդ դարն ազգային պետությունների ծաղկման ժամանակաշրջանն էր, ու ազգային պետության ու Միացյալ Եվրոպայի հարաբերակցությունը այդպես էլ լիարժեքորեն չուսումնասիրվեց։ Իրերի դրությունը փոխվեց առաջին աշխարհամարտից հետո, որը խթանեց նրանց, ովքեր միավորված Եվրոպան համարում էին ազգային պետությունների միջև պատերազմների բռնկման միակ կանխարգելիչ գործոնը։ Այն նաև դիտարկվում էր որպես պատվար ընդդեմ Միացյալ Նահանգների, Արգենտինայի եւ Ճապոնիայի աճող մրցակցության։ Այս ժամանակահատվածում ամենաազդեցիկ շարժումը պանեվրոպական շարժումն էր, որը 1920-ականներին ծավալեց չեխ կոմս Կուդենհով Կալերգին։ Այս շարժումը ոչ միայն մեծ աջակցության արժանացավ Եվրոպայի բազում մտածողների եւ քաղաքական գործիչների կողմից, այլև իրապես անդրազգային էր, նախատեսելով տնտեսական խորհուրդներ Բեռլինում եւ Փարիզում։ 1920-ականներին միավորված Եվրոպայի գաղափարն աջակցություն ստացավ նաև կառավարական շրջանակներում 1929 թվականի Բրիանի հուշագրի տեսքով, որը Ֆրանսիայի արտգործնախարարը ներկայացրեց 26 եվրոպական պետություններին։ Հուշագիրը համարում էր, որ միջազգային հարաբերությունները կարգավորելու համար ազգերի լիգան չափազանց թույլ մարմին է եւ առաջարկում էր Եվրոպական դաշնային միություն, որը եվրոպական պետությունների միջև ոստիկանի գործառույթ կկատարի, սակայն առանց որևէ կերպ անդամ պետությունների սուվերեն իրավունքները սահմանափակելու։ Այս առաջարկը այդուհանդերձ համարվեց խիստ արմատական եւ չստացավ այլ պետությունների աջակցությունը։ Պատկերացումներն այն մասին, թե ինչպիսին կարող է լինել միավորված Եվրոպան, մեծ թռիչք կապրեցին եվրոպական համայնքների ստեղծմամբ, որոնք այնուհետև վերափոխվեցին Եվրոպական միության։ Այս բառակապակցությունն այժմ ասոցացվում է բավական հզոր քաղաքական միավորման հետ, սա էլ իր հերթին խթանել է 3 լուրջ քննարկում։ Առաջին, Եվրոպական միությունն ընկալվում է որպես ազգային պետության հետ մրցակցող։ Այսպիսի ընկալումը շատ դեպքերում ամրապնդվում է նրանից, որ համաեվրոպական մակարդակում ընդօրինակվում են ազգային պետության խորհրդանիշներ ու գործիքակազմեր, եվրոպական դրոշ, օրհներգ, մշակութային քաղաքներ եւ եվրոպական անձնագրեր։ Երկրորդ ասոցացումը հակադիրողությամբ է։ Եվրոպական միությունը նաև մի խողովակ է, որի միջոցով ազգային պետությունները հետապնդում են իրենց շահերը։ Սրա հետքերը տանում են 17-րդ դար, երբ Եվրոպական միությունը դիտարկվում էր որպես ազգային պետությունների գործողության գործիք։
Կարծիք կա, որ այդ պատկերացման արդյունքում ազգային կառավարությունները դադարել են իրենց ազգային պետություններ դիտարկել որպես այդպիսիք եւ սկսել են իրենց դիտարկել որպես Եվրոպական միության անդամ պետություններ։ Սա, ըստ այդ կարծիքի, բերել է մի շարք անցանկալի հետևանքների։ Մեկն այն է, որ այդպիսով կառավարությունները հեռանում են սեփական պետությունների քաղաքացիներից, որդեգրելով նրանք եւ մենք մոտեցումներ, ինչը բերում է ավելի մենեջմենթային կառավարման, որտեղ մեծ դերը վերապահված է քաղծառայողներին ու գործադիրներին։ Պակաս հոռետեսական տեսակետներ էլ կան։ Սրանց կրողները համարում են, որ Եվրոպական միությունը այլ դերակատարների համար իրենց շահերը հետապնդելու նոր հնարավորություններ է բացում, ինչը կարող է ազատարար ազդեցություն ունենալ։ Եվրամիության իրավունքների շրջանակը թույլ է տալիս հասարակության մարգինալացված դերակատարներին ընդվզելու իրենց վիճակի դեմ։ Եվրոպական միությունը կարող է սոցիալական շարժումներին խթանել, միավորվելու եւ ազգային ու եվրոպական մակարդակներում իրենց ընդհանուր շահերը հետապնդելու։ Վերջապես, Եվրոպական միության գործողությունները կարող են գեներացնել ընդվզում ներպետական մակարդակներում, հանգեցնելով ավելի մեծ քննարկումների եւ հաշվետվողականության։ Երրորդ, Եվրոպական միությունը խթանել է սահմաններ հատող ավելի ինտենսիվ ու լայն փոխազդեցություն, ինչի նվաճումներից են ոչ միայն Եվրոպայով մեկ ճամփորդելու, շարժունակության, ներդրումների եւ առևտրի ել ավելի մեծ հնարավորությունները, այլև ավելի խոր քննարկումներն այն մասին, թե ինչ է Եվրոպան եւ թե ինչ է տեղի ունենում այլ եվրոպական պետություններում։ Սա իր հերթին հանգեցնում է մշակույթների մերձեցման։ Հաջորդիվ կխոսենք եվրոպական համայնքների ստեղծման եւ սկզբնական ընդլայնման գործընթացների մասին։